Հայաստանում մասնավոր դպրոց բացելու համար պարտադիր է կրթության և գիտության նախարարության թույլատվությունը, հանրապետությունում գործող 75 ոչ պետական դպրոցներն անցել են լիցենզավորման այդ փուլը, ոչ պետական դպրոցների համար լիցենզավորման պահանջները ամբողջությամբ համապատասխանում են պետական դպրոցների պահանջներին, սկսած տարածքից մինչև ուսումնական պլան։ Չափորոշներին համապատասխան ծրագրերի շրջանակում է թույլ տրվում լիցենզիան։ Նրանք մաքսիմում իրավունք ունեն 10-15% շեղում տալ առարկաների մեջ և բովանդակային առումով և ծրագրի կարուսակային առումով։ Չնայած ուսումնական մեթոդը նույնն է, դեռ ավելին մասնավոր դպրոցները վճարովի են, սակայն բազմաթիվ ծնողներ նախընտրում են իրենց երեխաներին մասնավոր դպրոց ուղարկել։ Կահավորումն է, կարող է, այսպես ասած, ճիշտ պայմանների ապահովումն է, որը ծնողը ինքն է որոշում։ Պարոն Մովսիսյանը իր թոռնիկի համար հենց մասնավոր դպրոց է ընտրել, նա վստահեցնում է, որ պատճառը ամենևին կրթության որակը կամ էլիտար անվանումը չէ։ Տանը մոտ և գնացը տեսել է պայմանապաշները, խոսել է, զրուցել է և դասատուների և տնօրենի հետ։ Եվ որոշել եք նա մասնավոր դպրոց։ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրը պետական ուսումնական հաստատություն է, սակայն ուսումնական չափորոշիչները ավանդական չեն, չնայած կրթության և գիտության նախարարության պահանջած կրթական ծրագրի նվազագույն դրույթները պահպանում են, բայց առաջարկում են այլ ընտրանքային ուսուցում։ Կրթության կազմակերպումը մեզ մոտ հնարավորինս անհատակենտրոն է, այսինքն աշխատում ենք, որ յուրաքանչյուր սովորով հնարավորության դեպքում բացահայտվի, ինքնադրսևորվի Երևան իր հետաքրքրությունները, ու դասավանդողը, դասապրոցեսը, դաս ասվածը կառուցում է այնպես, որ ներառված լինեն բոլոր սովորողները։ Այս ուսումնական հաստատությունը նույնպես վճարովի է, բայց մասնավոր դպրոցների ուսման վարձի համեմատ քիչ է։ Դրանք բնականաբար մասնավոր դպրոցների գումարները չեն, մենք էլիտար կրթություն չենք իրականացնում։ Հիմնավորումը, թե մասնավոր դպրոցները ավելի լիարժեք կրթություն են ապահովում և այստեղ սովորող աշակերտը կարող է բուհ ընդունվել առանց կրկնուսույցի, պետական դպրոցներում չեն ընդունում։ Իրականում ոչ մեկը չի կարող ասել, որ իր դպրոցում լինի դա մասնավոր, պետական, անկախ նրանից ինչ տիտղոս է կրում, քանի որ հասարակության մեջ կա կրկնուսույցի ինստիտուտը։ Բնականաբար նաև մեր դպրոցում էլ սովորողն ինքն է ընտրում գնալ կրկնուսույցի մոտ, թե դպրոցի սովորածով դիմել բուհ։ Որքան էլ մասնավոր դպրոցները պահանջարկ ունեն, դրանք հասանելի են միջինից բարձր եկամուտ ունեցող ընտանիքների համար, հենց այս է պատճառը, որ պետական դպրոցների հաճախելությունը չի նվազում։